չէ, Արման Թաթոյանը ասուլիս հրավիրեց, Արման Թաթոյանը Սերժ Սարգսյանի պրոտեժեն։ Ասուլիս հրավիրեց։ Հա, ուրախ եմ, հաստատեցիք, հա։ Եվ ցույց տվեց քարտեզներով, նկարներով, որ Սոթքի հատվածում, Վարդենիսի այդ հատվածում, Կութի բնակավայրի հատվածում, Ջերմուկի հատվածում, այսինքն Վայոց ձորի եւ Գեղարքունիքի մարզերում 2025-ի հուլիսի դրությամբ այլ պատկեր ենք ունեցել եւ ընդամենը մեկ ամսվա դուք անկեղծ չեք օգնել Արման դուք անկեղծ չեք օգնել Սերժ Սարգսյանի այդ փոքրիկ պրոտեժեին այդքան ուռճացնելուց, իրան ինչ-որ լուրջ քաղաքական կշիռ տալուց, որ ազգային ժողովում ընկած պատգամավորների Թաթոյան չի դառնում։ Ժողովուրդ ջան, մի թողեք արձագանքեմ, կարծիք դրան է խնդրին եք անդրարձագանքեմ։ Անպայման չեք օգնել, բայց այդ բանից։ Ասենք սաղ ընդդիմադիր մեդիայով ինչ ինչ լավ էլի։ Ինչ Սերժ Սարգսյանը Թաթոյանի նշանակել էր մի, հետո իշխանություն թողել, ընդդիմադիր մեդիայով սենց PR եք անում, բան եք անում, փորձում եք ինչ-որ մի հատ լուրջ կերպար ստանաք, ժողովուրդ ջան, չի ստացվում։ Սերժ Սարգսյանի փոքրիկ պրոտեժեն չի կարող լուրջ քաղաքական կերպար դառնալ։ Երկրորդը, եթե ձեր նշած պրոտեժեն Սերժ Սարգսյանի անվտանգային լուրջ հարցերով մտահոգություն ունեցող մյուս անձնավորություն է, վեհանձն դեմքով փոքրիկ տենց ինչ-որ բաներ անում։ Այդ ուր էր այդ մարդը, հազար ներողություն։ Այդ երբ որ այդ նույն դիրքերում, երբ որ Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներում, Հայաստանի Հանրապետության սահմանային հատվածները մենք կոնսերվի բանկեքում էինք։ Կոնսերվի բանկեկն էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության միջոցը իրա ու իրա տեր Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին։ Ինքը այդ կառավարության անդամ եղել են։ Հայտնի կոնսերվի բանկեկը որ տեսնում եք, դա իրա կառավարության, իրա ու իր քաղաքական տեր Սերժ Սարգսյանի կառավարության օրոք է։ Թող գնա, այդ որ տենց Google Map-ը բացել, ինչ որ եսիմ ինչա ցույց տալ։ Թող մի օր բացի, ցույց տա։ Այն ինչը ցույց է տվել պաշտպանության նախարարը Հայաստանի Հանրապետության։ Այն ամրաշինական հսկայածավալ աշխատանքը, որը որ կա, այն բետոնի պատերի հաստությունը, երկաթ բետոնե պատերի հաստությունը ցույց տա, որոնց հետևում գտնվում են մեր զինվորները։ Դա համեմատի իրա ու իրա քաղաքական տեր Սերժ Սարգսյանի բանկաբութուլկեքի հետ, ժեշտի բանկեքի հետ, թող համեմատի, թող համեմատի այդ բանկաբութուլկաների բանակով ինչ տարածքային կորուստներ են ունեցել այդ իշխանությունները եւ ձեր իշխանության օրոք այդ ամրաշինական հսկա հաստ բետոնե պատերով բանակի օրոք ինչ տարածքային կորուստներ ենք մենք ունեցել։ Իհարկե չեմ համեմատի ու դրա համար ես պիտի ներողություն խնդրեմ մեր քաղաքացիներից, որ մենք չկարողացանք մեկ օր շուտ վռնդել Սերժ Սարգսյանին ու իր պրոտեժե այդ սաստավին, Թաթոյան, Մաթոյան, այն մնացած իշխանությունից Հայաստանի Հանրապետությունում, որտեվ որպեսի մեկ օր շուտ սկսեինք այդ երկաթ բետոնե, այդ կոնստրուկցիաների, այդ պաշտպանական ամրոցների կառուցումը Հայաստանի սահմաններով մեկ, որովհետև եթե մենք դա մեկ օր շուտ արած լինենք, մեկ օր ավելի շուտ պաշտպանված կսկսեինք լինել։ Քանի դեռ Սերժ Սարգսյանը ու իր պրոտեժե Թաթոյանը ու մնաց բանակցություններով բոլորն են կապ։ Երբ զրոյական կետից էիք սկսում։ Եվ այսինքն հիմա ձեր ասածը գիտեք որն է, ձեր ասածը այն է, որ Սերժ Սարգսյանը բանկաբութուլկեքով, այո, կարողանում էր պահել խաղաղությունը, կարողանում էր էս անել, բայց դա ոնց որ հիմարի տեղ դնել մեր քաղաքացին, որովհետև բոլորի համար ակնհայտ է, որ երբ որ Ադրբեջանը Ռուսաստանից 5 միլիարդի զենք էր առնում, Իսրայելից չգիտեմ քանի միլիարդի զենք էր առնում, այդ զենքը չէր առնում, որ տաներ դներ, տանը ինչ որ մի հատ նայեր, ցուցահանդես աներ, էս աներ, էն աներ, ակնհայտ է, որ այդ զենքը ինչ որ մի պահի պետքա կրակեր։ Ու հիմա ձեր ասածը այն է, Ադրբեջանը երբ պատրաստ եղավ այդ պատերազմին փաստացի, երբ այդ զենքերը յուրացրեց, երբ այդ ռազմական դոկտրինը յուրացրեց, երբ էս արեց, ակնհայտ էր, որ այդ պատերազմը լինելու է։ Բայց այդ Սերժ Սարգսյանի գնած Իսկանդերով ձեր իշխանությունը 10% կարողացավ կրակել, ասենք զենքից եք խոսում։ Ինչ է Իսկանդերը, ինչ է Իսկանդերը, կասեք ինձ։ Ինչ հզորություն, ինչ հզոր, այն ժամանակ որ բերեցին, ինչքան հզոր, ինչքան հզոր, ինչքան հզոր։ Դե ձեր դեպքում 10% հասկացա։ Չէ, ինչքան հզոր, որ ասում եք հզոր, օրինակ, քանի հատ բան է, ինչ է անունը, քանի հատ Սմերչի մարտագլխիկի հզորություն ունի մեկ Իսկանդերի բանը։ Ճիշտ մարտական քաշը ինչքան է։ Մեզ ներկայացնում են, որ ճիշտ թիրախավորման դեպքում, ասեմ, Հռիփսիմե ջան, Ադրբեջանը պատերազմի ընթացքում հազարավոր Սմերչեր է արձակել կամ հարյուրավոր, հազարավոր, այո, Սմերչեր է, Սմերչի հրթիռներ է արձակել մեր ուղղությամբ։ Որքան է դրանց մարտագլխիկի քաշը ու որքան է Իսկանդերինը։ Իսկանդերը սարքել էիք մի հատ ատոմային չուծլինի սուզանավ, ասենք, չգիտեմ ինչ էիք սարքել այդ Իսկանդերը։ Ժողովուրդ ջան, Իսկանդերը քաղաքներ չի ոչնչացնում։ Ռուսաստանը ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր երևի միլիոնավոր Իսկանդերները, միլիոնավորը չափազանցնում եմ, իհարկե տասնյակ հազարավոր առնվազն կրակել է Իսկանդերներ եւ Հա, ինքը տենց նորմալ իրավիճակին անդրադարձ եկել, պարոն Ալեքսանյան։ Չէ, դուք եք տանում, դուք տանում եք թեման, ասում եք 10%-ով կրակ է ձեր դեպքում։ Կոնկրետ, պարոն Ալեքսանյան, չկա նման բան, թե կա, Ինչ բան։ Կա Հայաստան, դա ճիշտ են այդ Մի ամսում փոխվել է վիճակը։ Օй, ժողովուրդ, լավ, այդ հեքիաթները, ես ձեզ խնդրում եմ, այդ հեքիաթները ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այդ պարբերական, սա կոնկրետ PR տեխնոլոգիա է, այն ինչը որ կատարվում է, ու դուք էլ հիմա այդ PR տեխնոլոգիան փորձում եք զարգացնել, էլի, ասենք, այդ մարդու կերպարը զուտ ուռճացվել է նրանով, որ բան է անում, գնում է այստեղ, այնտեղ ասում է, այ այստեղ Ադրբեջան, այդպես ինչ որ լացակումած տոներով բան, ժողովուրդ ջան։ Հայաստանի Հանրապետությունում խաղաղություն է։ Ներխուժում չկա, Խաղաղ։ Իմիտացիա չի Հայաստանի 2025-ի հուլիսից 2025 օգոստոս ընկած ժամանակահատվածում այդ հատվածներում, որը նշեցի, խնդրահարույց հատվածներում փոփոխություններ եղել են, թե չեն եղել, Ինչ է նշանակում փոփոխություններ, ինչ է նշանակում։ Ես կարող եմ ասել, որ բոլոր իրենք թիրախավորել են մեր դիրքերի սնուցող ճանապարհները։ Ինչ է նշանակում, ինչ է նշանակում ամրաշինական աշխատանք։ Ինչ է նշանակում ամրաշինական աշխատանք։ Չգիտեմ, մի հատ խնդրում եմ, այդ ինչը որ դուք ասում եք, ինչը պանել, դուք տեսել եք մեր ամրաշինական կառույցները։ Դուք մեր ամրաշինական կառույցները տեսել եք մեր պաշտպանության նախարարի ցուցադրած։ Դուք տեսել եք դրանով ինչն է, որ գյուղերն եք տեսել եք, նշանառության։ Մենք գյուղեր նշանառության, մենք կներեք, էլի, կներեք, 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 Հայաստանի կներեք, հազար ներողություն, Հայաստանի Հանրապետությունը միջազգային իրավունքը հարգող երկիր է, Հայաստանի Հանրապետությունը բնակելի գյուղեր չի թիրախավորում ու նշանառության տակ չի վերցնում։ Ես չգիտեմ դուք այդ ինչ հակառակորդն էլ այդ մակարդակի վրա, որ ասում էիք խաղաղության իմիտացիա, արդեն 2 տարուց ավել է, ինչ Հայաստանի Հանրապետության սահմաններին զոհ չի եղել։ Գնացեք այն նախկին տարիներին զոհերի ընտանիքներին, բացատրեք, որ սա խաղաղության իմիտացիա է։ Ձեզ ընդդիմադիրները սրա հետ կապված ասում են, չի եղել, չի կրակել, որովհետև ինչ ուզել է տվել եք, կտրտել տվել եք մաս-մաս, էլ խի պիտի կրակի, եթե Ալիևի ուզածը անում եք, խի պիտի կրակի։ Որ ուզած, նույն ընդդիմադիրներն են ասում, որ ասում էին միջանցք եք տալիս։ Նույն ընդդիմադիրներն են ասում, որ ասում էին միջանցք եք տալիս, ձեզնից միջանցք են պահանջում։ Միջանցք չի, միջանցք կա։ Ուզում եք ասեք, որ միջանցքը իրանից ենթադրում էր Հայաստանի Հանրապետության սուվերենության ճանաչում, հա։ Էդ էր նշանակում։ Իսկ ադրբեջանցիների այդ զորքերի ամրակայումը, որ ասում եք, հա ինչ կա, մենք էլ ենք ամրակայում, մենք մեր Չէ, ես չեմ ասում, չէ, կներեք, էլի մի վայրկյան, ես չեմ ասում։ Ինչի՞ եք ինձ բաներ վերագրում, որ ես տենց բան եմ, չեմ ասում։ Առաջ ասացի, հա ինչ անենք, ամրաշինական Ես ասացի, հա ինչ անենք։ Ես տենց արտահայտություն արեցի, չէ, դե չի կարելի հիմա, ժողովուրդ ջան։ Դե հիմա բա սենց եք անում, բա եթե մեր ասածը բաներ վերագրեք Թաթոյանին, մի հատ ես իմ ինչ սարքեք, բա տենց կլինի։ Մեր սուվերեն տարածքում են այդ աշխատանքները իրականացվում։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ մի հատ գաղտնիք բաց, ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, 90-ականներից ի վեր կան տեղեր, որտեղ ադրբեջանցիք են մեր սուվերեն տարածքում, օրինակ Տավուշի հատվածում, կան տեղեր, որտեղ մենք ենք իրանց սուվերեն տարածքում։ Կա տենց բան։ Չգիտեիք, սա ձեր համար ինչ որ ապոկալիպտիկ նորություն է, հա, տենց հեսա աշխարհը փուլ կգա այս նորությունից։ Բա դրա համար ենք ասում, որ սահմանազատում ու սահմանագծում պետք է։ Հիշում եք այդ հեքիաթները, որ ընդդիմադիր գործիչները, կներեք, կներեք, հիշում եք այն հեքիաթները, որ ընդդիմադիր գործիչները նաև ձեր մեկնաբանմամբ սփռում էին համայն հայությունով մեկ Տավուշի գյուղերի հետ կապված։ Գնացեք Տավուշ մի հատ։ Մի հատ գնացեք Տավուշ, տեսեք այն սահմանամերձ գյուղերը, որոնց գլխին ողբ էին կապել ընդդիմադիր գործիչներ, տեսեք ոնց են ապրում։ Տեսեք այդ գյուղերում քանի բնակելի նոր թաղամասեր են կառուցում, թաղամասեր, չեմ ասում առանձին տներ։ Մարդիկ խնդրում են, որ այդ սահմանամերձ գյուղերում, որոնց գլխին ողբ էին կապել ընդդիմադիր գործիչները, ծրագիրը վերաբացվի 16 միլիոնի, կարողանան նորանոր տներ կառուցել։ Ինչքանով է այդ ողբը ակտուալ։ Պարոն Ալեքսանյան, հիմա տեսեք, Տավուշում, այո, մենք հետ քաշվեցինք, այդ սահմանազատումը տեղի ունեցավ, բայց այն հատվածներում, որ պետք է Հայաստան առաջ գնա եւ Ադրբեջանի տիրապետության, այդ սահմանազատումից ես ձեզ ասում եմ, որ ամբողջ երկայնքով սահմանի լինելու է սահմանազատում։ 20 տարի հետո։ Հարգելի, այ շատ լավ հարց եք տալիս եւ մենք էլ ձեր պես, մենք ձեզնից ավելի շահագրգիռ ենք, որ օր առաջ սկսի ու հնարավորինս շուտ կսկսի։ Այսինքն դուք տեղյակ չեք։ Այսինքն այդ հարցը քննարկվում է միջգերատեսչական երկու կողմերի, միջգերատեսչական երկու հանձնաժողովների կողմից երկու պետություններ, եւ դա կսկսի։ Չէ, որ 2 տարի է փաստորեն չի շարունակվում։ Այ ես շատ իրականում ողջունում եմ այս հարցը։ Ես իհարկե անչափ ողջունում եմ, ես անչափ ուրախ եմ ու անչափ ողջունում եմ ձեր այս հարցը, որ դուք տալիս եք, բա ինչի չի նորից սկսում, որտեղ ուզում եմ նորից ձեզ հիշացնել, որ ուղիղ սրանից 2 տարի առաջ դուք այս ամեն ինչը ներկայ, դուք դուք ձեր լրա 24 News լրատվական։ Ինչ ենք արել 24 24 News լրատվական չանեն։ Հա, չէիք ասում։ Չէիք ասում, որ դա ողբ է, դա պետության հանձնում է, դա Հայաստանի Հանրապետության մահն է, դա այդ տարածքի այդ գյուղերի մահն է։ Ժողովուրդ ջան, ես էլ բա միջազգային նորմերի համապատասխան իրականացվել է սահմանազատում ու մարդիկ այնտեղ խաղաղության մեջ շատ երջանիկ ապրում են ու տներ են կառուցում իրենց ունեցած սոցիալական եւ այլ խնդիրներով իհարկե, որոնք ոչ ոք չի կարող անտեսել ու այդ ուղղությամբ պետք է աշխատենք, բայց հիշեցնեմ, 2 տարի առաջ ողբ էր տեղի ունենում, այն գարգրկողը հայտնի գալիս էր այդ տարածքից, ճանապարհին Սերժի տարբեր պրոտեժեներ, Թաթոյանը բանը, Քոչարյանի տարբեր պատգամավորներ ընդհուպ միջև ուղիղ գնում էին, միանում էին, փրկենք, հանձնենք, բա չթողնենք հանձնենք, բան։ Տավուշի հատվածից։ Տավուշի հատվածից տարածքներ չեն տվել։ Կիզիլ Հաջլին երբ ա եղել Տավուշի հատվածում, էլի մի հատ ինձ ասեք, խնդրում եմ։ Կիզիլ Հաջլին երբ ա եղել Տավուշի հատվածում։ Փոխադարձաբար սկզբունքը պահպանվելու է հաջորդիվ, որտեղ սահմանազատում կգա։ Ու ես նորից եմ ասում, ես շատ ողջունում եմ ձեր այս տրանսֆորմացիան, որ դուք այդ սահմանազատումն ու սահմանագծումը ողբ ու պետության մահ որակելուց անցում եք կատարել դեպի, բա երբ ա լինելու հաջորդ փուլը, շատ ողջունում եմ, ամեն ինչ անելու ենք, որ օր առաջ լինի։ Ամեն ինչ անելու ենք, որ օր առաջ լինի։ Եթե նույնիսկ Ադրբեջանը այդ ամրաշինական աշխատանքներ անի, դիրքեր, թաքստոցներ, բաներ սարքի, սահմանազատումից հետո որ պարզվի դրանք մեր տարածքներն են, այսինքն ոչ թե հաստատվի, որ դրանք մեր տարածքներն են, պիտի քշվեն իրանց տարածքներ ու թողնեն դրանք մեզ։ Կներեք, հաշվի առնելով խաղաղության օրակարգը ու խաղաղության գոյությունը, ես այլ բառով այդ քշվելը ձեր փոքր-ինչ կփոխարինեմ, կասեմ, եթե պարզվի, որ Ուղեկցենք, կարմիր գորգը փռենք, Չէ, կարմիր գորգը մի փռեք, դուրս գալ։ Ես ինձ չեմ կարա նման բառապաշար թույլ տամ, որտեղ ես Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող ազգային ժողովի պատգամավոր եմ։ Գուցե որոշ ընդդիմադիրներ, ովքեր իրանց երեխաներին ու որդիներին ազատել են զինվորական ծառայությունից, պատրաստ են ուրիշի որդիների արյան գնով ինչ-որ հորջորջող տեքստեր ասել, ես չէ, թույլ տվեք ասել, որ դուրս կգան։ Այո, դուրս կգան, երբ որ սահմանազատումն ու սա Հարգալից եք ադրբեջանցիների մասին խոսելիս բան անում պարոն Ալեքսանյան։ Հիմա դուրս կգան քշվել, խոսքը սահմանազատման արդյունքում քշվելու մասին էր, ոչ թե պատերազմական գործողությունների մասին։ Կներեք, հազար ներողություն, բայց ես այդ հորջորջողներին, որ անհարգալից են խոսում, այն հորջորջողներին, որ ինչ ասես խոսում են, տեսել եմ, նրանց որդիների ռուսական անձնագրերն էլ եմ տեսել, նրանց ընտանիքների ունեցվածքն էլ եմ տեսել ուրիշ երկրներում, նրանց սեփական ուրիշ երկրների անձնագրերն էլ եմ տեսել։ Կներեք, հազար, կներեք, հազար, Տիկին Ջեբեջան, հազար ներողություն, ուզում եք 40 անգամ ընդունեք, դրանից իմ ասածի արժեքը չի կորելու։ Ես այդ մարդկանց անձնագրերը օտար երկրների տեսել եմ։ Ու այո, նրանք կարան իրանք իրանց որդիների համար այդ անվտանգ ելքը ապահովելով գնան, հորջորջեն ինչ-որ բան անեն, ես դա չեմ պատրաստվում անեմ, կներեք։ Ես չեմ պատրաստվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, գյուղացիների, չգիտեմ, Երևանում ապրողների, Գյումրում ապրողների, Տավուշում ապրողների որդիների կյանքի հաշվին ինչ-որ սենց ուժեղ տղայի բանից, դրանից ներկայացնեմ, ասեմ, հələ տեսեք ինչ պատասխան կտամ։ Դուք մի վայրկյան կասկածում եք, որ այդ ձեր ասած ընդդիմադիր դաշտում կա գոնե մեկը, ով կարա ինպես առնվազն տենց սուր քաղաքական տեքստ ասի։ Ես ասում եմ չկա տենց մեկը, բայց ես ասում եմ, որ ես հասկանում եմ դրա գինը։ Այդ մարդիկ չեն հասկանում դրա գինը, կամ ավելի ճիշտ հասկանում են, բայց իրանք թքած ունեն, որտեվ դրա գինը վճարողը իրանք չեն, իրանց որդիները չեն։ Դա Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացիների որդիներն են, որ պետք է այդ գինը վճարեն։ Գյուղացիների որդիներն են, որ պետք է այդ գինը վճարեն, որ պետք է գնան ու զոհվեն, ինչա իրանք ուժեղ մի երկու հատ արտահայտություն արեցին, շատ ուժեղ մարդ։ Կուսակցականներից ընդդիմադիր չկան, որ զոհվել են, պատերազմի ժամանակ մասնակցել են, որ իրանք, բա ինչ եք ասում, որ իրանց պետք չի այդ ամեն ինչը։ Բայց նրանցից քանիսն է, բայց նրանցից քանիսն են, քանիսի որդիներն են բանակից ազատվել, ու ձեր գործընկերներից քանիսն են բանակից ազատվել։ Քանիսը։ Բավականին շատ են, որքան շատ է, որքան շատ է։ Ես այդ ձեզ ասում եմ տոկոսային հարաբերակցությամբ ՔՊ-ում ծառայած տղամարդիկ ամենաշատն են ազգային ժողովի 3 խմբակցություններում։ Հայկ Մամիջանյանն է ծառայ բանակում, Տարոն Մարգարյանն է ծառայ։ Որ զորամասում են ծառայել, պատմեք։ Հայկ Կոնջոյանը չի ծառայ բանակում, ես ծառայել եմ բանակում։ Սարգիս Խանդանյանի, կներեք, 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 հա, Վահե Ղալումյանի որդիները, եթե չեմ սխալվում, ծառայել են, բայց Հայկ Սարգիս Խանդանյանի աչքերը եղել է -8, ու ձեր գործընկերն է եղել լրագրող, ակնոցների հաստությունը ինձ թվում է տեսած կլինեք։ երբ որ սա մեջ եք բերում։ Հա, բայց բանակը չի ծառայել, փաստը արձանագրում է։ Հա, ես ասում եմ -8 աչքերի տեսողություն ունենալով, այո, չի ծառայել բանակում։ Եվ ես ասում եմ, ես եմ ծառայել բանակում, Ռուբեն Ռուբինյանն է ծառայել բանակում։ Ես ասում եմ, տոկոսային հարաբերակցություն կա, հարգելի գործընկերներ։ Կա, պարոն Գաբրիելյան, այո, ծառայել է բանակում։ Հիմա պատգամավորը չի ծառայել։ Պարզ է, ես ուրիշ հարց, ես խնդրում եմ դուք առաջարկեք ինչ լուծում կարող եք դուք տալ, որպեսզի փարատվի, հա, մեր մտահոգությունը այս մասով, որ մասով։ Այդ որ այդ վիճելի տարածքներում Կութի, Սոթքի, Ջերմուկի հատվածներում համոզվենք, որ շատ լավ լուծում, շատ լավ, շատ Սերժ Սարգսյանի պրոտեժեներին առհասարակ հավատալ չի կարելի, Արման Թաթոյանի պես պրոտեժեին առհասարակ հավատալ չի կարելի, բայց Սերժ Սարգսյանի պրոտեժե Արման Թաթոյանի նախընտրական շրջանում առավել եւս ոչ մի պարագայում հավատալ չի կարելի, լավ որ ձեզ։ Չէ, բանականությանը եւ ճշմարտությանը։ Շնորհակալ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։